Բարև ձեզ, Factor TV-ի եթերում այսօր զրուցելու ենք ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, սպորտի, երիտասարդության մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հայրապետյան, շնորհակալություն հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պարոն Հայրապետյան, մի քանի օրից ազգային ժողովում նախատեսված են բարձրագույն կրթության մասին օրենքի լսումները, հա, նախագծի շուրջ այն շատ քննարկվեց, քանի որ հայագիտական առարկաները բուհերում ոչ պարտադիր են այս օրենքով դառնալու, հիմնականում ինչն է լինելու քննարկման առանցքում եւ արդյոք իշխանությունները կկարողանան անդիմախոսներին համոզել, թե որն է այս օրենքի անհրաժեշտությունը։ Շնորհակալություն։ Այսօր ազգային ժողովում մեր հանձնաժողովը նիստի ժամանակ որոշում կայացրեց սույն թվականի փետրվարի 24-ին խորհրդանական լսումներ անցկացնել բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագծի վերաբերյալ, որովհետեւ գիտեք, բուրըն քննարկումների առարկա է դարձել նախագիծը եւ մենք խորհրդանականներս համաձայնություն ձեռք բերելով նաև գործադիրի մեր գործընկերների հետ որոշեցինք խորհրդանական հարթակը տրամադրել բոլոր ընդդիմախոսներին, մարդկանց, որոնք հույս ունենք, որ կառուցողական առաջարկներով հանդես կգան, եւ ինչու ոչ, նաեւ դրա արդյունքում չի բացառում, որ օրենքի նախագծում որոշակի փոփոխություններ ամեն դեպքում տեղի կունենան։ Ինչ վերաբերում է նրան, արդյոք կարողանանք համոզել, թե ոչ, այս պահին օրենքի նախագիծը գտնվում է արդարադատության նախարարությունում, սակայն մինչև ազգային ժողով գալը մենք մտադիր ենք գաղափարների մտքերի ծաղկակաղ անել, այստեղ ստեղության նաև նախարարի մասնակցությունն եմ կարևորում, ով ուղղակիորեն արդեն կարողանա բոլոր վերհանված հարցադրումներին պատասխանել։ Կրկնում եմ, մեզ համար շատ կարևոր են փաստարկները, հիմնավորումները, զերծ է տարատեսակ էմոցիաներից, օրենքի նախագիծը մշակելիս նախարարությունը հենց դրանով էլ առաջնորդվել է։ Այսօր մեզ համար որպես խորհրդան խնդիր ունենք լուծելու, նախ բոլոր կողմերին լսելու, քննարկումները առավել նոր քննարկման դեբատների բարձր մակարդակի տեղափոխելու, եւ կրկնում եմ, դրա արդյունքում ստացված նոր գաղափարները եւ մտքերը ուրեմն ներգրավելու արդեն օրենքի նոր նախագծում։ Կարծում եմ ապրիլ ամսին արդեն նախագիծը կգա ազգային ժողով, մինչ այդ լսումները անշուշտ այս համատեքստում կարևոր գործիք են։ Հնարավոր է զիջումներ լինեն այդ շատ քննարկվող կետերի վերաբերյալ, մասնավորապես հայագիտական առարկաները ոչ պարտադիրի այդ գաղափարից հետ կկանգնեն։ Ես առաջարկում եմ սպասել մինչև փետրվարի 24-ը, փետրվարի 24-ին բոլոր նրանք, ովքեր կարծում են, որ ունեն ասելիք այս կապակցությամբ, ես ինքս ողջունում եմ օրենքի նախագծում սույն կետի ներառումը, բայց կրկնում եմ, խորհրդանական լսումները հենց նրա համար են, որպեսզի ուժեղագույն հիմնավորումները եւ փաստարկները հաղթեն եւ հաշվի առնվեն կառավարության եւ իհարկե նաեւ խորհրդանի կողմից սպասենք։ Պարոն Հայրապետյան, օրերս ձեր ղեկավարած հանձնաժողովում փակնիստ էր հրավիրվել, որտեղ ըստ մամուլի հրապարակումների հնարկում էր Լիբանանը հայերի ներգաղթի կազմակերպման հարցը, նախ արդյոք նման խնդիր կա, ներգաղթ սպասվում է թե ոչ, եւ ինչ էր քննարկվում հանձնաժողովում։ Շատ լավ, մեկ առիթով արդեն իսկ հայտարարել եմ, որ ըստ էության դա ապատեղի կատվություն էր, որ տարածում գտավ մամուլում, մենք հրավիրել էինք դռնփակ նիստին անվտանգության խորհրդի քարտուղարին եւ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարին, ինչպես նաեւ պաշտոնյաների արտգործնախարարությունից քննարկման առարկա դարձնելու առհասարակ մերձավոր արևելքում ստեղծված բարդ իրավիճակը, եւ խոսքը ոչ միայն վերաբերում էր Լիբանանին, այլեւ Իրան, Իրաք, Սիրիա, Լիբանան, և հասկանալու առհասարակ մարդասիրական նկարտումներից ելնելով Հայաստան պետությունը ինչպես կարող է այսօր ձեռք մեկնել այն ոչ միայն հայ
ինքնությամբ բնակիչներին մերձավոր արևելյան տարածաշրջանում, այլ առհասարակ բարեկամ ժողովուրդներն, որոնք դեռևս ցեղասպանությունից մազապուրտ եղած մեր հայրենակիցներին օգնության ձեռք էին մեկնել։ Շատ ընդհանրական քննարկում է եղել տարածաշրջանում ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Բայց եթե այդ դրմփակ նիստից զատ ուզում ենք հասկանալ, թե ինչ քաղաքականություն ենք մենք մշակում, իհարկե Հայաստանի Հանրապետությունը պետք է պատրաստ լինի ամեն վարկյան հաշվի առնելով բոլոր սցենարները, ընդունելու իր հայրենակիցներին։ Հայաստանի Հանրապետությունը տունն է բոլոր այն մարդկանց, որոնք ինչ-ինչ պատճառներով ստիպված կլինեն լքել իրենց բնակության վայրերը և ցանկություն կհայտնեն տեղափոխվելու Հայաստանի Հանրապետության։ Պարոն Հայրապետյան, երբ դուք Սփյուռքի նախարարի պաշտոնը ստանձնեցիք, նշեցիք, որ առաջնայինը հայրենադարձությունն է, այսօր 2 տարի անց է իշխանապողությունից հետո մենք ինչ ունենք, արդյոք այն ինչ ակնկալում էր հետհեղափոխական իշխանությունը տեղի ունեցավ թե չէ, եւ եթե չեմ սխալվում, դուք էիք հայտարարել, որ ընտանիքներ կան, ովքեր բնակարանները վաճառում են, որպեսզի գան Հայաստանում բնակվեն։ Կոնկրետ թվերը կամ վերջից ես ինքս այսօր չեմ տիրապետում, Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակից կարող եք վերցնել, այդ տենդենսը շարունակական է, և նաև կարող են տրամադրել, թե որ տարածաշրջանից են հիմնականում տեղափոխվում Հայաստան։ Այո, այն հայտարարությունները, որ թե ես, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը հնչեցրել ենք Սփյուռքի հետ քաղաքականության կոնտեքստում, դրանք շարունակական են, և դրա արտացոլումը այսօր մեր վարած քաղաքականության մեջ հստակ է, որովհետև վստահ եմ տեղյակ եք, որ հայրենադարձության մասին կամ վերադարձի մասին օրենքի նախագիծն է մշակվում այսօր այս շրջանում արդեն խորհրդարանում, և եթե ոչ ընթացիկ, մեծ հավանականությամբ հաջորդ նստաշրջանում կբերվի օրակարգ։ Հայրենադարձության մասին օրենքն էլ հենց բխում է այն առաջնահերթություններից, որ հռչակել է ինչպես քաղաքացիական պայմանագիրը, այնպես էլ իմ քայլը Դաշինքը քաղաքական թիմը, ինչպես իր նախընտրական ծրագրում, այնպես էլ կառավարության ծրագրում։ Նախկին վարչապետ Հրանտ Բաղրատյանն ասում է, որ նախորդ տարվա 9 ամիսների ընթացքում 35,000 քաղաքացի լքել է երկիրը, թեև 37,000 մարդ էլ եկել է, բայց այդ 37,500-ը հնդիկներ են։ Կրկնում եմ, կոնկրետ ազգային պատկանելությունը, թվականակը, այսինքն չէ, ներողություն, տվյալներին չեմ տիրապետում։ Ընդդիմադիրներն ասում են, որ այլ ազգիների, հա, որպես ժան աշխատուժ գալիս են նրանք Հայաստան, իշխանությունները դա ներկայացնում են որպես ներքաղ։ Եվ երկրորդ, ասեմ, որ այն, որ մեր քաղաքացիները անհամեմատ ավելի մեծ փոքր քանակով են այսօր արտագաղթում, քան նախ հեղափոխական շրջանում էր, սա ակնհայտ է բոլորի համար, և երրորդ, ներգաղթը նշանակում է ներգաղթ, այն հակասության մեջ չէ հեռացողների թվի հետ, հետևաբար այն հայտարարությունները, որ հնչում են, թե կա ներգաղթ, դա պետք չէ հակադրության մեջ դնել Հայաստանի Հանրապետությունից հեռացողների թվի հետ։ Այս իմաստով կարծում եմ, որևէ հակասական բան իշխանության ներկայացուցիչների կողմից չի հնչել։ Թե ինչ նկատի ունի պարոն Բաղրատյանը, ես չեմ կարող ասել, բոլոր դեպքերում կարծում եմ, որ այն տվյալները, որ հանձնակատարի գրասենյակը ունի, կարող եք հարցում անել, ձեզ կտրամադրվի վստահ։ Պարոն Հայրապետյան, ի՞նչ է կարծում, Հայաստանի ներքաղաքական իրավիճակը գրավիչ է Սփյուռքի հայերի համար, որպիսի նրանք վերադառնան։ Ներքաղաքական իրավիճակ ինչ նկատի ունեք, տնտեսական, հարկային քաղաքականությունը, դատաիրավական համակարգը, դուք գործադիրի եւ դատական իշխանության միջեւ օրինակ տեղի ունեցող այս, իհարկե ոչ, իհարկե սա ինչ որ իմաստով եւս վատ իմաստով նպաստում է ներգաղթի թվերի վրա, բայց կարծում եմ, որ սա եւս ժամանակի ընթացքում լուծելի խնդիր է։ Քանի որ խոսեցինք ներքաղաքական իրավիճակից, իշխանությունները ՍԴ-ի մասով ինչ լուծումներ ունեն։ Ես շատ փակագծեր չեմ բացի, առաջիկա մեկ շաբաթում կարծում եմ, որ շատ ավելի հստակություն կլինի այս մասով։ Խոսքը ազգային ժողովի արտահերտ նիստի մասին է, որտեղ ազգային ժողովի կանոնակ։ Տեսեք, այստեղ էլ եւս խնդիրներ են տեսնում, մասնավորապես նշում են, որ այս օրենքը եթե ընդունվի, սահմանադրական դատարանը եւ հանրապետության նախագահը որոշակի լիազորությունների սահմանափակում կունենան
Այդ բոլոր հարցերի պատասխանը արտահերց նիստում կտրվեն։ Կա այդպիսի վտանգ։ Ես առաջարկում եմ եւս զինվել համբերությամբ, առաջիկայում բոլոր հարցերի պատասխանները կտրվեն։ Նաև կա վտանգ, որ եթե այդ օրենքը ընդունվի, այդ փոփոխարկավորումը ուժի մեջ մտնի, քաղաքացիներ կզրկվեն սահմանադրական հանրաքվեի իրենց իրավունքից։ Տեսեք, ես իմ պնդումը անում եմ, դուք նորից շարունակում եք այս թեման։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովը, որը խոսելու վայր է նաև, առաջիկայում ձեզ կտա հնարավորություն ստանալու բոլոր այն հարցերի պատասխանները, որ դուք հիմա նշում եք։ Ես այսօր փակագծերը չեմ բացի այս մասին։ Այսինքն դեռ անորոշություն կա։ Ես դեռ փակագծեր չեմ բացի, արտահայտությունը չի վկայում այն մասին, որ կա անորոշություն, դա ուղղակի նշանակում է, որ պետք է մի քիչ սպասեք։ Իշխանությունները մտավախություն չունեն, որ Վենետիկի հանձնաժողովը դրական եզրակացություն չի տա այս նախագծի փաթեթին։ Նախ եւ առաջ մենք առաջնորդվում ենք այն բանով, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պատվիրակել է ընտրությունների արդյունքներով լուծելու սահմանադրության հետ կապված այս եւ առհասարակ Հրաչ Թովմասյանի պաշտոնավարման իրավական մասով այս ստեղծված այս թնջուկը։ Հետևաբար մենք առաջնորդվում ենք նախընտրական եւ հետընտրական շրջանում մեր առած հայտարարություններով եւ ստանձնած պատասխանատվությամբ։ Ինչ վերաբերում է Վենետիկի հանձնաժողովի կարծիքին, այո, անշուշտ այն կարևորելով, առավել քան վստահ եմ, որ մեր յուրաքանչյուր ջանք միտված է լինելու որևէ տեսակի, այսպես ասենք, քննադատական հայտարարություններից ծերծ պալու Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն, կարծում եմ իրավական առումով առավելագույնը արվելու է, որ որևէ խոցելի մաս չլինի այս ողջ կոնտեքստում հարցին։ Մինչ իշխանություններ հանուր օրենքի նախագիծ են մշակում ՍԴ-ի խնդիրը կարգավորելու համար, ընդդիմադիր որոշ գործիչներ հա կարծում են, որ երկրի արկախնդիրները լուծելու համար մեզ անհրաժեշտ են խորհրդարանական նոր ընտրություններ։ Այս մասով ինչ կասեք։ Շատ կարևոր է հասկանալ, թե ովքեր են այդ օրակարգը բերել, Երևան բերել։ Հանրապետականները, արտախորհրդարանական ընդդիմությունը։ Հիմա դուք ինձ առաջարկում եք քննարկել այն ուժերի վերած կեղծ օրակարգը, որոնք ըստ էության տասնամյակներ շարունակ Հայաստանում իշխանություն են ունեցել եւ այսօր էլ չեն համակերպվում այն մտքի հետ, որ երկրում տեղի ունեցել թավշյա ոչ բռնի հեղափոխություն, որի արդյունքում եւ շնորհիվ իրենք այլևս որոշումներ կայացնողներ չեն այս երկրում։ Պարոն Հայրապետյան, եւ վերջում կրկին վերադառնալով ՍԴ-ին, կարող ենք ասել, որ եթե այս նախագիծը ընդունվի, հա փոփոխությունը տեղի ունենան, ՍԴ-ի խնդիրը վերջնականապես կլուծվի։ Ես կարող եմ ասել անկախ այս նախագծից, որ ինքս 2-3 անգամ այդ թվում նաեւ ազգային ժողովի ամբիոնից հայտարել եմ, որ Հրաչ Թովմասյանը անհամատեղելի է նոր Հայաստանի տրամաբանության հետ եւ վաղ թե ուշ Հրաչ Թովմասյանը պիտի հեռանա, եւ այդ հարցը ոչ թե մենք ենք լուծում, այլ այդ հարցը լուծել է միակ իրավասություն ունեցող սուբյեկտը, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին 2018 թվականին է դեռևս լուծել այդ խնդիրը։ Հետևաբար այս պահին դա դրա տրամաբանական շարունակության գործընթացներն են տեղի ունենում։ Մեկ վարկյան անգամ չկասկածեք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի ցանկանում Հրաչ Թովմասյանի հեռանալը, այս իմաստով մենք պարզապես կատարում ենք նրա կամարտահայտումը։ Մենք դրա կատարողներն ենք, մեզ պատիրակված է լուծել այս խնդիրը։ Ես հայտարել եմ եւ պնդում եմ, վաղ թե ուշ, ես կարծում եմ, դա սարերի հետևում չէ, Հրաչ Թովմասյանը հեռանալու է, ավելին ասել չեմ։ Այս օրենքի նպատակը դա է։ Հստակ նշեցի, որ չեմ խոսում կոնկրետ այս օրենքի նախագծի բովանդակությունից եւ հորդորում եմ վերջին անգամ կարծել։ Բայց գոնե իշխանությունները գիտեն այս օրենքով իրենք ինչ են ուզում եւ ինչ են հասնելու։ Անշուշտ, այո։ Ինչ են հասնելու բանը։ Այդ դա կրկնում եմ 3-4 օր անց հստակ կլինի ձեզ համար եւ հանրության համար։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Factor TV-ի եթերում զրուցում ենք գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, սպորտի եւ երիտասարդության հարցերով ազգային ժողովի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանի հետ։